Եվրախորհրդարանը Բաքվի դեմ ընդունել է հրատապ բանաձև 10 կետից բաղկացած, որտեղ մասնավորապես դատապարտում է Ադրբեջանի կողմից հայ բանտարկյալների, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հայ բարձրաստիճան պաշտոնյաների անարդար կալանավորումը, անմարդկային վերաբերմունքը, խորը մտահոգություն է հայտնում նրանց դեմ խոշտանգումների, դաժան վերաբերմունքի, արձանագրված դեպքերի կապակցությամբ Ադրբեջանի իշխանություններին կոչ անում կատարել միջազգային պարտավորությունները Ժնևի կոնվենցիաների համաձայն, դիվանագիտական ջանքերի հրատապ անհրաժեշտություն է ընդգծվել։ Մենք բացի բանաձևը նաև տեսանք, որ լսումներ տեղի ունեցան, որոնք բավականին սուր էին, հնչեցին պաշտոնյաների կողմից, եվրապատգամավորների կողմից հնչեցին բավականին կոշտ հարցադրումներ, թե արդյոք նրանք Եվրոպան պատրաստ է լինելու Հայաստանին օգնել, եթե Բաքուն հարձակվի հենց Հայաստանի վրա։ Ինչ կարող ենք ասել, ինչով է այս անգամ տարբերվում այս բանաձևը։ Ուրեմն այո, շատ ճիշտ եք նախ որ նշեցիք երեկվա, այսինքն երեք գիշերվա խորհրդարանի մեջի լա Նատալի Լուազոն, լա Մեզյուրը, լա Լեքսմանը, բոլորն ալ շատ, այսինքն ամուր ցևով քննադատեցին կոմիսիոնին ասելով, թե մենք ասկի առաջ նաև այս գերիների նյութը մեջտեղ բերած էինք եւ դուք այսինքն չանեցիք ինչ որ պետք է անեք։ Նույնիսկ օրինակ Նատալի Լուազոն ուղղակիորեն Դիգին Կալասին ասեց. Հայաստան կացեք, դեսեք, կացեք ոնդերի մեր կորզունեության մասին, դեսեք ինչ տեղի ունենա, եւ այս մեկը շատ դրական է ըստ ինձի Հայաստանի համար։ Հիմա բաժարներն մեկը որ ինչու ասենք այս տարբերությունը կա եւ նաեւ քննելով փանացևը 523 հոգի ընդունեց։ Իսկ միան 3 հոգի դեմ կվերարգեց։ Այս մեկն ալ շատ հատկանշական է։ Նաև հատկանշական է ավելցնեմ, որ բանացևի մեջ, երբ կխոսին բաժամիջոցի մասին, ասկի առաջ, ասենք թե գեներալ ծևով բաժամիջոց կսեն, բայց աս բանացևի մեջ հadoop անուն դրած են Ադրբեջանի դատավորներու անունները։ Այս մեկը բոլորը կնշանակե, թե խորհրդարանը եւ խորհրդարանի անդամները կփողոքեն եւ պատասխան կսպասեն Եվրոպական ասենք թե քրթական գազམ་ավորությունն եւ իշխանությունն թե պետք է օգնենք հայերուն եւ կալով այսինքն ինչու է բոլոր անտարբությունները այսինքն բոլոր այդ մարտահրավերական միությունները որ իրենց ռապորտները էին որ փաստեցին որ Ադրբեջանը չարչարանքի է մատնում մեր գերիներին նաև ինչպես աս վերջին շաբաթները Ադրբեջանը Գարմիր խաչի գրասենյակը Միացյալ Նահանգներու մարտահրավերական գրասենյակը փակում է գցերպակալեն լրակրողներ ուրեմն Իդեպ Կարմիր ինչու խաչին անդրադարձ արվեց այս նիստի։ այո, հապանացևին մեջ գրվեցավ եւ երեք իրենց խոսքերում մեջ նաեւ այդ մեկը ասեցին այսինքն եւ այդ է նպատակ այսինքն Ադրբեջանը մեկ կողմից ինքն իրենց ասենք թե բռնադիրական Ալիևի բռնադիրական ռեժիմը կսասկանա եւ ընդամ եւ փոխարեն խորհրդարանը ավելի իրենց փողոքներ կհայտնեն որովհետեւ կտեսնեն որ ինչ տեղի ունենա Այսինքն Ադրբեջանի քայլերի սաստկացմանը զուգահեռ նաև Եվրախորհրդարանի զեկույցները բանաձևերն են ավելի սաստկանում։ այո Ընդհանուր հաշվով սրանք ինչ արդյունք կարող են ունենալ, մասնավորապես գերիների հարցում։ Ուրեմն նախ սկսելու համար վերջին բանացել որ խորհրդարանը ասենք թե քրեարգած էր ասնյութի մասին դեկտեմբերին էր երբ այս դատաբարությունները դակավին չէին սկսած հունվարին սկսան եւ քանի որ հունվարեն իվեր այս մենք 3 ամիսը at խաղեր գնենք որ Ադրբեջանը ինչպես նշած է այսինքն բանացելի մեջ գերց դատավարության բարը գրված է որ շատ կարեւոր է Գենթադրեմ թե ավելի ասենք թե ջնշում պիտի բանեցվի եվրոպական միության վրա որ աստեցիկ բանն են հիմա ինչ դեղի պիտի ունենա իբր կորցնական արդյունք պետք է պատասխան տա հիմա Եվրոպական կոմիսիոնը պետք է պատասխան տա այս մեկուն մանավանդ որ
հadouk փանացևին մեծ մունք եղած է բաժամիջոցի իրենց խումբին եւ ադոր պետք է պատասխան դրվի եւ բաժարապանություն դրվի ուրեմն ես կենթադրեմ թե այս բոլորին հիմած Հայաստանի եւ Ամերիկերիների նկատմամբ դրական արդյունք կրնա ունենալ մանավանդ որ Փանացևը գխոսի որ մեր քերիներուն պետք է օգնություն հասնի այդ մեկն է նշված այսինքն միան բաժամիջոցի մասին չէ ուղագի իսկապես պետք է օգնություն հասնի եւ այս բոլոր ասենք երևույթները դրական են Իդեպ Եվրոպական հանձնաժողովի որևէ ներկայացուցիչ ներկա էր այս քննարկմանը, Վանաձևի ընդունմանը։ Դժբախտաբար երեք գիշերվա խոսքին մեջ երբ Լուազոն գանչեց Դիգին Կալասը այդտեղ չէր եւ հիմա կոմիսիոներ Յունգենսոնը դերյակ էր եւ խոներ մասը գազմեր գոր այո Իդեպ այն падգամավորը, ով նախաձեռնել էր այս բանաձևը, ինչով է առանձնանում, ինչ քաղաքական հետագիծ ունի, արդյոք հայանպաստ նման այլօրինակ ծրագրերով է հանդես եկել, հետաքրքիր կլիներ իմանալը։ Ուրեմն մի քանի ասպանացեվի քրոներ մի քանի հոգի են զանազան ասենք թե քաղաքական խումբեր է սոցիալ-դեմոկրատներ է EPP-ին եւ այլն եւ մի քանին այսինքն ասկի առաջ նույնանման բանացերներու իրենք հալխոր եղած են Եվ կալով օրինակ Լուազոն, որ դարձյալ ասեցի, կամ գար Ֆրանսիսկոն SND-ն, որ ինքնալ կրակետները մեկներ, ասկի մի քանի շաբաթ Հայաստան էր։ Եվ թե իշխանության հետ այսինքն դեսված էր եւ դեսված էր այլ խումբերու հետ էլ այսինքն եւ այդ մեկը հատկանշական է ոչ թե մանավանդ որովհետեւ մեզի համար լավ հայ ասկի համար եւ Հայաստանի համար լավ կգնենք որ բայց ուղղակի այսինքն լավ հարաբերություններ որ գուզեն որ շարունակել ունենալ եւ այդ մեկը շատ դրական է Իդեպ բանաձևի 6-րդ կետում, ինչի մասին դուք արդեն խոսեցիք, ներառված է պատժամիջոցներ կիրառել ներառյալ այն դատավորների նկատմամբ, ովքեր մասնակից են դատական ֆարսին, Զեյնալ Աղաևի մասին է խոսքը, Ջամալ Ռամազանովի եւ Անար Ռզայևի։ Սա բավականին հետաքրքիր է, դուք արդեն մատնանշեցիք այս մասին։ Արդյոք Ադրբեջանը սա չի դիտարկի որպես մարդու իրավունքների խախտում, քանի որ այս անձերի անուններն են հնչում եւ դատական գործեր չկան այս անձերի նկատմամբ։ Այս իմաստով Եվրախորհրդարանը ունի որոշակի փաստական բազա, որ այս դատավորները իրավունք չունեն մասնակցել այդ ֆարսին եւ իրենց գործողությունը իրավական տիրույթից դուրս է։ Ուրեմն Եվրոպական խորհրդարանը իրենց ասենք թե զանազան ուրիշ բանացերներու ընթացքին աս բաժամիցոց մարդու անուն դված են այս մեկը նորություն մը չէ եւ Եվրոպական խորհրդարանը իրավունք ունի որևէ անձ որ իրենք կնկատեն որ քաղաքական ռազմական եւ կամ ասենք թե ուժ ունին եւ որ մարտիկը իրենց ուժը սխալ ծավով կփանեցնեն կամ կգործեն իրավունք ունի բաժամիջոց տնելու իրենց վրա Քալով ինչ փաստաթուղթեր ուրեմն Եվրոպական խորհրդարանը գենթադրեմ դեսած է զանազան հայ գարավարության Հայաստանի իշխանության կողմէ փողոքներու մասին կամ այլ ասենք թե միջազգային մարտահրավերական միություններու գազմե գդարած իրենց աշխատանքները, որոնք աս մարդոց նշած են, քանի որ այս ադավորները միան մեր քերիների վերապերյալ չեն կործեր, այլ Ադրբեջանի մեջ նաև գջնշեն իրենց լրակրողների մասին, քաղաքական փողոքողների մասին եւ այլն։ Ուրեմն այս բոլոր ասենք թե իրավիճակով է որ այդ անունները դրված են մենք գիտենք այսինքն որ ուրիշ մարդիկ ալգան որ պետք է ասենք թե բաժամիջոցի ընթարգվին որոնք մաս կգազմեն աս գեղձուկ դատավորություններուն բայց խորհրդարանը այդ երեք անունները նշած է ուրեմն հիմնվելով կարևոր ասենք թե փաստաթուղթերի վրա Եվ վերջում ես նշեմ, որ падգամավորները հիշեցրել են, թե Բաքվից գնված գազը չի կարող ավելի կարևոր լինել, քան մարդու իրավունքներն են, որին հաջորդել է արդեն Եվրոպական հանձնաժողովի հանձնակատարի Դան Յորգենսոնի խոսքը, ելույթը, որը կարծես թե ավելի նանջողական է եղել, նա իր խոսքում չի անդրադարձել, չի օգտագործել բառեր, որոնք
ի ցույց կդնեին մեր իրավիճակը, այսինքն գերիների կարգավիճակի մասին չի խոսել գերիների պահման պայմանների մասին, սա արդյոք չի թույլ տալիս ենթադրել, որ ամբողջ եվրոպական հանձնաժողովի տեսակետը ներկայացրել է այս մարդը։ Այո, քանի որ, այսինքն ինչպես որ դուք բանացեվին արդեն ընթացքի դեսակ եւ ինչպես որ գրված է բանացեվին մեջ, գրված է որ մենք դարձյալ գոչ կնենք, թե աս համացայնությունը փոխվի, մենք դարձյալ գասենք, որ որևէ աբակա որոշումներ կամ համացայնություններ Ադրբեջանի հետ պետք է ենթարկվին այսինքն քննության։ Հիմա Յորգենսենը բնականաբար պետք է ասենք, ասենք դիպլոմատիկ պատասխան պետք է դա դերվույն վրա։ Նախքան այսինքն քվեարկությունը, որ այսօր դեղ ունեցավ, այդ պատասխանը ինքի 3 գիշեր տված էր։ Այդ մեկը բնական է։ Հիմա ինչպես ասի 523 քվեար, որ ընդունեցին այս բանացևը։ Բոլոր դազան խումբերը քաղաքական խումբերը միասին այս բանացևը հրած են։ Հատկապես բոլոր խոսողներն ասին, մենք պետք չէ ենթարկենք մեր ասենք թե էլեկտրական կամ էներգիի ասենք թե խավը այս բաներու եւ նաեւ ուրիշ բառը որ կործածեցին ստալինիստ դեսակ դատաբարդությունն է ուրեմն ուղղակի ընդդիմություն մը գա խորհրդարանի մեջ այսպես մասին այսինքն այս մեկը խոսքեր չեն միան ուղղակի բահանջ կմգա եւ ուզենգոր այդ ասենք թե հարաբերությունները Ադրբեջանի հետ փոփոխության ենթարկվին եւ նայենք այսինքն պետք է տեսնենք ինչպես կլա բայց քանի որ ասկան ասենք թե փողոք գա շատ բնական է գենթադրեմ թե այս փանացեվով չէ որ պիտի վերջանա այդ պահանջը եւ այս տարեշրջանին վրա դարձյալ պիտի ասենք թե ըսվի անդորմասն